Անդրադառնանք սպորտին։ Հուլիսի 18-ին մեկնարկած պրակտիկ հրաձգության միջազգային առաջնությանը մասնակցել է 46 երկրի շուրջ 1000 մարզիկ, այդ թվում նաև հայեր։ Թե ինչ արդյունքներ են նրանք գրանցել, կիմանանք այսօրվա մեր օրերից հայրենիք վերադարձած մարզիկների օգնությամբ։ Եվ այսպես Արտյուշատեր Հովսեփյան, Էդգար Բաղդասարյան, Սևակ Հակոբյան, նրանք մեր տաղավարում են, բարի լույս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չնայած հավորումներով ինչ ասացինք, այո, ինչ արդյունքներ, բայց մենք ձեզ շնորհավորում ենք, ընդ որում սկսենք նրանից, ինչ կազմով եք մեկնել Եվրոպայի առաջնությանը եւ ինչ հաջողություններ եք գրանցել։ Կազմը հետեւյալն է, ցանկացած երկրից թույլատրվում է երկու խումբ, սպորտային մարզիկները եւ ուժային կառույցներից եւս մեկ խումբ։ Մեկնել ենք ֆեդերացիայից 4-ս՝ Արտյուշան, Էդգարը, ես եւ Վահեն Խաչատրյան։ Արդյունքները, եթե հաշվի առնենք, որ առաջի անգամ էինք մասնակցում առաջնությանը, իրենց հողի վրա էր, եւ հաշվի առնենք, որ մրցվում էինք այնպիսի մարդկանց հետ, որոնք ներկայացնում էին Ռուսաստանի, Ղազախստանի նախագահների անմիջական հովանուներ, ոչ թե հովանուներ, այլ նախագահների անվտանգության աշխատողները, անձնական մրցում էինք նման պրոֆեսիոնալ որակ ունեցող մասնագետների հետ։ Ամեն դեպքում 16 մրցանակային տեղերից մեր թիմին հաջողվեց 9-րդը գրավել հաշվարկային, չնայած որ մրցավարությունը այդքան էլ անաչառ չէր, ամեն դեպքում մենք մեր անելիքը գերակատարեցինք այնտեղ։ Որ երկրում էր կոնկրետ անցկացումը? Մոսկվայում։ Մոսկվայում։ Երբ խոսում ենք բոքսից կամ կարատեից եւ ասում ենք ինչպես եք պատրաստվում, ասում են օր ու գիշեր պարապում ենք, չգիտեմ, վարժություններ ենք անում, մարզանքներ ունենք հատուկ, հետաքրքիր է դուք ինչպես եք պատրաստվում։ Օր ու գիշեր գրակում են։ Ինչ օր ու գիշեր տենց գրակում եք, թե կարող եք։ 3 ամիս շարունակ, օրը 2 անգամյա ռեժիմով, առավոտյան 6:30 եւ երեկոյան 6:30, մեր անմիջական մարզիչների հսկողության տակ, Արտյուշան եւ Էդգարը մեր մարզիչներն են գլխավոր ֆեդերացիայի, նշեմ իդեպ Էդգարը, որ խորհրդային միության բազմակի չեմպիոն, միջազգային սպորտի վարպետ, տանջել են մեզ օր ու գիշեր 3 ամիս, որպեսզի կարողանանք ռեալ արդյունք ունենալ, քանի որ Հայաստանը առաջին անգամ էր մասնակցում, շատ պատասխանատվություն էր դրած մեր վրա։ Բայց ավելի շատ օգնում է աշխատասիրությունը, թե ինչ որտեղ նաև հաջողությունը, որովհետև կարող ես շատ լավ գրակող լինել, բայց հանկարծ հենց այդ պահին, չգիտեմ, լարվածություն, տեսողական սխալ շնչեցիր, շատ շնչեցիր, քիչ շնչեցիր, չգիտեմ։ Մեր այս մրցումը մեր առաջին մրցումներ, ճիշտ ամենք վստահ ենք, լավ պատրաստվել ենք, այդ պատրաստվածությունը մեզ օգնեց, որ մենք վստահ հանդես գանք ու հաշվի առնելով առաջի մեր մրցումը, մեզ բավարարեց մեր մրցանակային արդյունքները։ Ինչ է հարկավոր այս ոլորտում հաջողության հասնելու համար? Ֆիզիկական տվյալներ, լավ տեսողություն, ֆիզիկական տվյալներ, երկար աշխատանք։ Որոնք են այդ ֆիզիկական տվյալները, որոնք պարտադիր են? Ֆիզիկական տվյալները մենք ունենք պարապմունքի այսպես ասած գրաֆիկ գծած, որտեղ պետք է գալիս ֆիզիկական ունակությունները, ուժը, արագությունը, արագ տեղափոխվելը։ Դե արդեն մենք ունենք պարապմունքի գրաֆիկա, որով արդեն հասնում ենք այդ հաջողության։ Երկար աշխատանք։ Բայց չկա որևէ բան, որ անպայման պիտի բնությունը արդեն տա երեխային, չգիտեմ, մտահասակի, օրինակ, պարի տալուց, ասում են 5-6 տարեկանից, ասենք, պիտի տակ։ Կա տարիք, որ պիտի հրաձիկ դառնա, ասենք, երեխան շուտ բերեն, թե կարող է արդեն կանտա։ Տարիքը պայմանավորված է նրանով, երեխայի կազմվածքից, կենսաբանական կազմվածքից, որպեսզի ասենք ձեռքի մատը հասնի ձկանին ատրճանակը բռնելուց։ Այսինքն ավելի մեծերի կարիացը։ Կա երեխա, լավ թափով ինքը փարթամ երեխա է եւ 8 տարեկանից էլ ինքը հնարավորություն ունի արդեն մարզվելու։ Փաստորեն կարող ենք ասել նաեւ, որ տարիքային սահմանափակում էլ չկա, 45 տարեկանն էլ կարող ես գալ եւ դառնալ մասնակից։ Ինչեւ անգամ 65 տարեկան մասնակիցներ կան, 70, որոնք սկսել են ուշ զբաղվել այս սպորտաձևով։ Չէ, կան որ շատ շուտ են սկսել ու եւ մինչեւ 70 տարեկան շարունակում են մարզում։ Երբ մենք դպրոցում ռազմագիտություն էինք անցնում, մեր ուսուցիչ միշտ ասում էր, այ աղջիկները քիչ են, բայց շատ ավելի լավ են կարողանում գրակել, որովհետեւ ինչ որ շնչարական պահ կա, որ մեզ մոտ ավելի լավ է ստացվում։ Դուք ինչ կասեք, կա նման բան եւ կան արդյոք ձեր խմբում աղջիկներ, ովքեր փայլում են իրենց ունակություններով։ Երևի ավելի շատ մասնագետ Էդգարն է, որպես մեր մարզիչ ինքը պատասխանի հարցը։ Ուրեմն աղջիկների մոտ ճիշտ է այդ տեն խոսակցությունը կա, որ ստացվում է ավելի լավ, բայց դա ավելի շատ վերաբերվում է դիպուկահար աղջիկներին, որտեղ ավելի շատ նուրբ ու շատ
կարևոր է այս դիպուկությունը։ Ամուրնյարդեր ունենալ։ Ամուրնյարդեր։ Ամուրնյարդեր ունենալ աղջիկները։ Ավելի շատ աղջիկներին օգնում է շնչառությունը, քան որ նրանք կենսաբանորեն փորով են շնչում, ոչ թե տղամարդի պես դոշով թոքերով։ Սովորական կյանքում էլ տղամարդիկ կան, որ պարզապես սիրում են կրակել։ Ձեր գործը ավելի շատ, այսպես ասեմ, հա, ձեզ հաճույք է պատճառում, թե աշխատանքի ամեն դեպքում, որովհետև տղամարդիկ հիմա ցանկացած տղամարդիկ ասի, ուզում եմ գնամ կրակեմ, հա։ Այսինքն կատեգորիայում եմ միշտ ոչ մի տղամարդիկ։ Մեծ են ցանկացողները, պարապողները, բայց ուրախությամբ նշեմ, որ հիմա մեր երկրում աղջիկներն էլ են մեծ ցանկություն ցուցաբերում արդեն։ Ու որ նշեցիք, ինչ տվյալներ են պետք, դա էլ եմ ուզում նշեմ, որ մեր ազգի, մեր գեների մեջ կա, արյան մեջ էլ պետք է լինի, ասենք, հայրը, պապերը, այո, եթե թերկուս զբաղվել են կրակելով, արդեն գեների մեջ, արյան մեջ այդ նստվածքը կա և շատ լավ է ստացվում, ու մեր ազգը հիմնականում կրակել իմանալը մեզ պետք կգա միայն մրցույթների ժամանակ, հուսով եմ, ոչ։ Ցանկալի եմ, բայց պետք է պատրաստ լինենք։ Ինչ հաջողությունների կարող է հասնել երիտասարդը, պատանին, ով որոշել է իր կյանքը նվիրել հրաձգությանը և զբաղվել դրանով որպես լուրջ պրոֆեսիոնալ սպորտ։ Կարող է ցում պահել օրինակ։ Ինչի օրինակ նա կարող է հասնել կյանքում։ Ես ասեմ, երիտասարդը ոչ միայն տուն կարող է պահել, ոնց որ նշեցիք, մի ամբողջ ազգ կարող է պահել, հաշվի առնելով մեր տարածաշրջանը, թե մենք ինչ գոտում ենք ապրում, մենք պիտի միշտ պատրաստ լինենք պատերազմին։ Ինչը վերաբերում է քիչ առաջ ձեր հնչեցրած հարցին, որ որպես պրոֆեսիոնալ մարզաձևա ինքը ինչ կտա եւ այլն եւ այլն, նախ ասեմ, որ 60 տարուց ավել գոյություն ունի մարզաձևը, ոչ մի դժբախտ պատահար երբեք չի եղել, որովհետեւ ստեղ կոնկրետ շատ լուրջ շեշտադրված անվտանգության վրա տեղափոխության ժամանակ մատերը ձգանից անելուն, ամեն ինչի ժամանակ մրցավարները միավոր են անում, որտեւ անվտանգության կանոնները համար առաջինն են։ Ու հետո երբեք բնույթով ագրեսիվ մարդիկ չեն կարող է սպորտաձևով երկար զբաղվել, ոնց որ ցանկացած սպորտի մեջ, հա, որովհետեւ եթե մի մարդ մեծ հնարավորություն ունի թե ինքնապաշտպանվելու, թե կրակելու ու ինքը ուղղակի բնույթով իր դաստիարակությունը, բարեհոգեբանական դաստիարակությունը ճիշտ չի, համապատասխան չի, ինքը պոտենցիալ թշնամի է, պոտենցիալ վտանգավոր երևույթ է ժողովրդի համար, հա։ Ուզում եմ նշեմ, որ մեր մոտ նաև բարեհոգեբանական դաստիարակություն են ձեռք բերում երեխաները։ Անվտանգության կանոնների ժամանակ մարզիչները շատ խիստ են վերաբերվում այդ ամեն ինչին, հետևաբար իրենք գիտեն, որ հարկավոր է կրակել միայն թիրախին, միայն թշնամուն, և բացի այդ արտասահմանից հրավիրված մեր մասնագետներից սովորած գիտելիքները փոխանցում ենք նրանց, որպեսզի նրանք հասկանան, որ սպորտաձևը ագրեսիա չի, հա, շատերի մոտ կարող է տպավորություն լինել, որ ուղղակի ագրեսիա, կրակոց է եւ այլն, չէ, բայց դա այդպես չի։ Ինքը ավելի շատ ինքնապաշտպանական, հոգեբանական կողմ ունի։ Դե մրցույթները արդեն, քանի որ ինքը մարզաձև է, մրցույթները արդեն այլ են։ Ինչ նպատակներ կան առաջիկայում, այս փուլը այսքան լավ հաջողությամբ է վերադարձել, ինչ է սպասվում։ Նպատակներ կա շարունակել մասնակցությունները և Հայաստանում փորձենք այնպես անել, որ ճիշտ է, ինքը աշխարհում ճանաչված է որպես պետական սպորտաձև, մեծ մասամբ երկրներում ճանաչված է որպես պետական սպորտաձև, և լավ կլիներ, որ մեր երկրում էլ արդեն ճանաչվեր որպես պետական սպորտաձև, և մեր երկրին իհարկե ավելի շատ է պետք հրաձգությունը և մասայականանալը։ Նշեցիք, որ ցանկացողները շատ են, հետաքրքիր է, քանի անդամ ունեք դուք և ինչքան կարող եք դեռ ունենալ, կամ սահմանափակ տեղեր, որ ասում եք, էլ չեն կարող ընդունել պարապելու երկրում։ Չէ, չունենք սահմանափակում։ Ֆեդերացիան 2 տարի է գործում պաշտոնապես, հա, ունենք 378 գրանցված անդամ, որոնք բարբերաբար զբաղվում են։ Սահմանափակում չկա ոչ տարիքային, ոչ քանակական, ինչքան սպորտը դառնա մասսայական, այնքան իսկում է եւ երկիրը եւ ֆեդերացիան քշայ։ Ուղղակի կարևոր է, որ գերատեսչությունները ճիշտ վերաբերվեն այս ամեն ինչին, որովհետեւ ֆեդերացիան այսօր գործում է մենակ ինքը իր ֆինանսավորմամբ, ֆեդերացիա հիմնադիր նախագահ Արտյոմ Գևորգյանի ջանքերով այս ամեն ինչը արվում։ Գերատեսչությունները կուզենային, որ ավելի շատ իրենք էլ ոգևորվեին ու ուշադրություն դարձնեին այս ամենին։ Որտեղ են անցնում, հա, ներեցեք պարապմունքները, ունեք լայն հնարավորություններ։ Տարածք, թե պիտի գնալ քաղաքից դուրս, ինչ որ հնարավորություն եւ այլն այդ ամենը։ Հենց մեր ֆեդերացիայի առավելությունն նրանում է, որ մեր կրակային գոտին, հա, գտնվում է քաղաքին շատ մոտիկ,
Երևանի մեջ, կարելի ասել, Դավիթ Հաշենի տարածքում, որտեղ ապահովված են բոլոր պայմանները, անվտանգ ու պրոֆեսիոնալ մարզվելու համար, այսինքն պետք չի գնալ, չգիտեմ, հարյուրավոր կիլոմետրեր հեռու, որպեսզի զբաղվել, չէ, ինքը շատ մոտիկ, եւ ունենք բաց կրակագոտի եւ փակ կրակագոտի լազերային, ամեն ինչ արված է, որպեսզի պրոֆեսիոնալ մակարդակով զրոյից մինչեւ վերջ մարզիկին հասցնեն հաջողության։ Շատ լավ, որևէ բան անելուց առաջ ֆեդերացիա հիմնելու, ինչ որ մրցույթների մասնակցելու, չէ՞, մարդիկ ունենում են գերխնդիր, այս անում եմ նպատակը սա է, գերխնդիրը ո՞րն է այս ֆեդերացիայի, որպեսզի Հայաստանում, ինչպես ասացիք, այն դառնա պրոֆեսիոնալ եւ օրինական սպորտաձևը, ո՞րն է այստեղ ձեր գերխնդիրը որպես մասնագետների, ի՞նչ նպատակ։ Որպես գերխնդիր եղել է այն, որ երկիրը պատրաստ լինի մարտական վիճակի լինի, ազգաբնակչությունը ավելի շատ սովորի եւ տիրապետի զենքին եւ անվտանգ օգտագործելու եւ ճիշտ կիրառելու առումով։ Ու երկրորդը արդեն նոր երկիրը արդեն դրսում միջազգային մրցաշարերին ներկայացնելու համար։ Եվ մի բան էլ նշեմ, որ ինքը 40 տարով մշակվել է սպորտաձևի ուսուցման մեթոդները, և այնքան մատչելի մեթոդներա, որ 4 մարզման ընթացքում մենք կարողանում ենք ստանալ այնպիսի արդյունք, որ դասական սպորտաձևում 1-2 տարի էր պահանջվում։ Բարի, կա նաև հակառակ տարբերակը, չէ՞, մեկը, որը գալիս է, ուզում է մարզվել, շատ ուրախ է, որ այսօր այստեղ է ձեր կողքին է, բայց որևէ հոգեբանական, չգիտեմ, թղթեր եւ այլ չի ներկայացնում, կարող է նա ունի հոգեբանական խնդիրներ եւ դուք այդ մասին չեք իմանում, եւ արդյունքում այս ձեր տված մտելիքները ներերեցին իհարկե խնդրում, բայց կարող են ի վնաս օգտագործվել։ Միանշանակ, երբ անձը գալիս է գրանցվելու որպես սպորտսմեն, որ մարզվելու համար, նա նախորդ պետք է բերի իր հոգեբանական պահանջում է, այսինքն այսինքն անցնում է, այո, նարկոլոգիականից եւ հոգեբան բուժականից պետք է տեղեկանքներ բերի, որպեսզի համոզվենք ինքը նորմալ եւ ադեկվատ մարդ է։ Իսկ այս 2 տարիների ընթացքում նշեցիք, որ 250-ից ավել արդեն հաճախորդներ եք ունեցել եւ ունեք, շարունակում են նրանք շատանալ, չեն եղել դեպքեր, որ նկատեք, որ այդ զենքին տիրապետելու հաճույքը ինչ որ բացասական բանի է բերում եւ կարծես թե մի քիչ հիվանդագին է դառնում ու վերջ, դուք այլևս մի եկեք հարգելի պարոն կամ տիկին, այսինքն։ Հասկացա, արդ։ Մարդիկ, երբ որ զենքի հետ քիչ են շփվում, այդ ժամանակ նրանք շատ վտանգավոր են։ Հենց սկսում են շփվել եւ հասկանալ եւ անվտանգության կանոններին մանրակրկիտ ծանոթանալ, այդ ժամանակ արդեն իրանք զգոնանում են եւ որովհետեւ կարծես թե ամենազորես քեզ զգում այդ ժամանակ եւ թաքնված ինչ որ ցանկությունները դիհայտեն գալիս։ Մի քիչ դարձնում է սառնաժուն մարդուն։ Հենց զենքի հետ երկար շփվում են, դառնում են սառնաժուն, ավելի հավաքված, ավելի զգոն։ Բարի, շատ շնորհակալ ենք զրույցի համար, ձեզ մաղթում ենք նպատակների իրականացում եւ ձեր գերխնդրին թող հասնեք, իսկապես թող մեր երկրում շատանան այն մարդիկ, ովքեր գրագետ կիմանան ինչպես օգտագործել զենքը եւ ճիշտ ուղություն կբռնեն։ Ձեզ ենք շնորհակալ։ Շնորհակալություն, իսկ այս պահին մեր եթերում կոմերցիոն դաթար է։ Գովեստ։